Իրականում բարդ թեմա ենք խոսալու, նոր ասացի պահանջարկ ունեցող թեմա ենք խոսելու եւ ոչ մեկից գաղտնիք չէ, թե ինչպիսի ժամանակների մեջ ենք մենք ապրում։ Գաղտնիք չի, չէ՞։ Կարող է կողքինիդ հարցնես, հետաքրքիր է ինչ ժամանակների մասին է հարցնում։ Վատ ժամանակներ են, նկատում եք, որ խավարը խտանում է, նկատում եք, որ ամեն սրբություն կորում է, նկատում եք, որ աշխարհը արագ գլորվում է անդունդ, զգում եք, որ պղծությունը մեծանում է, սրբությունը քչանում, տեսնում եք սա, նկատում եք ուրացությունը, որդեսպանությունը, ծնող սպանելը, թալանը, ավերջությունը, ամեն ինչը, նկատում եք ինչքան են ակտիվացել, բոլորս ենք սա տեսնում, բայց այս ամեն ինչի հետ միասին նաև շատ ավելի հստակ է սկսել դառնալ, թե ինչն է սպիտակ եւ ինչը սև։ Այս ամենի հետ շատ հստակ է դարձել որն է չարը եւ որը բարին, ասեմ եւ ավելացնեմ մի բան, այս ամենի մեջ, ինչի մեջ որ մենք ապրում ենք, այս տեզերքի տակ, ինչի մեջ որ մենք ապրում ենք, շատ ավելի պարզ է դարել, որն է սկիզբը եւ որն է լինելու վերջը։ Պարզ է։ Ես այսօր խոսելու եմ այս կարևոր պատգամի մասին, եւ հիմա մենք տեսնում ենք, որ ժողովուրդը ամբողջ աշխարհը ապրում է համաշխարհային մոլորություն։ Դա մոլորություն չի, որ տեղի ունենում մի երկրում, մի քաղաքում, մի շրջանում, համաշխարհային մոլորություն, հակաքրիստոս, բոլորը լսում են, հակաքրիստոս, մեծ նեղություններ, ներ եւ այլն, այս կողմ, այն կողմ, եւ այս ամենի մեջ, այս հոբուբովի մեջ քրիստոնյաները շատերը տանուլ են տալիս իրենց ձեռքից իրենց խաղաղությունը, հետո տանուլ են տալիս իրենց հավատքը, ցավոք սրտի, բայց ես ուզում եմ, որ դու տենաս ինչ ասեց Հիսուսը, որ այն համակարգը, որը տարածվելու աշխարհում եւ արդեն իսկ տարածվել է, ինչ է պետք ինձ եւ քեզ որպես վերստին ծնված քրիստոնյայի անել, դու պատրաստ ես, եկեք միասին նայենք Մատթեոս ավետարանը, Հիսուսն ասաց, աշակերտները հարցրեցին, «Էս ո՞նց է վերջը լինելու»։ Այս վերջը աշխարհի ո՞նց է լինելու։ Ես այս մասին 11 պատգամ եմ տվել 24 թվականին, որը կոչվում է Գալստյան նշանները։ Եթե որևէ մեկին դա հետաքրքրում է, մեր YouTube-յան ալիքում կարող եք գտնել 11 նշաններ Մատթեոս ավետարանից, որ Հիսուսն ասեց ինչ է լինելու, այս նշանները կտեսնեք եւ կիմանաք, որ վերջը մոտեցել է։ Հիսուսը պատասխանեց եւ ասաց նրան. «Զգուշ կացեք»։ Հիմա ինքը սա ձեզ է ասում։ Զգուշ կացեք, որ մեկը ձեզ չխաբե, որովհետև շատերը կգան իմ անունով եւ կասեն. «Ես եմ Քրիստոսը», որպեսզի շատերին ինչ անեն, մոլորացնեն։ Եկեք մի հատ համարել Հովելի մարգարեությունից նայենք։ Հովելն ասում է, Հովել մարգարեն, եւ պիտի լինի, որ ամեն ով որ սա շատ կարևոր համար է, խնդրում եմ սա կարդամ, եւ ով որ Տիրոջ անունը կանչե, կփրկվի, որովհետև Սիոն սարի վրա եւ Երուսաղեմումը փրկություն կլինի Տիրոջ ասածին պես եւ այն մնացորդների վրա, որոնց Տերը կկանչե։ Այսինքն մի հատ իրավիճակ է լինելու աշխարհում, որ այնքան քիչ է լինելու կանչող Տիրոջ անունը, որ հանկարծ այդ իրավիճակների մեջ, այդ խայտարակ մոլորությունների, այն իրավիճակները, որը բռնելու է, նա արդեն մոտեցել է, նա արդեն ճանապարհին է։ Ես քեզ ասեմ, նա արդեն բեմ է բարձացել։ Այդ իրավիճակները, ասում այդ վիճակների մեջ դուք նկատում եք մարդիկ նեղված են Աստծուց, մարդիկ գայթակղված են Աստծուց, ասում այդ օրերին այնքան նեղություններ լինելու, այնքան քիչ մարդ է Տիրոջ անունը տալու, որ եթե տա լսելու է Տերը ու փրկելու է։ Տեսեք ինչպեսի ժամանակներ է լինելու, որ Տիրոջ անունը մարդիկ չեն տալու, ասում բայց նրանք ովքեր կտան կփրկվեն։ Ինչպիսի օրեր են գալիս, որովհետև գալու են ժամանակներ, որ Աստծո անունը դիֆիցիտ է լինելու, Աստծո անունը մարդիկ չեն տալու, գիտեք, թույլ տվեք մի բան ասեմ, որ մարդիկ խաչ են կախում, նակոլկեք են անում, ամենտեղ եւ այլն, հա, խաչը բան ձեռքերի վրա, ոտերի վրա, երեսի վրա, ճակատի վրա, խաչեր կախում տանը, ավտոների մեջ, դա դեռ չի նշանակում, որ դու նրան ես պատկանում կամ դու դրանով նրան գոհացրեցիր, նրան գոհացնելու համար դու պիտի լինես նրա մեջ։ Հիսուսն ասաց, ճշմարիտ ասում եմ ձեզ, նա չի ճաշակի այն անձնավորությունը մահը, ով կպահի իմ խոսքը։ Ամեն, եթե մնաս իմ մեջ, ասաց, եւ եթե ես մնամ քո մեջ, ինչ որ խնդրես տալու եմ քեզ, ամեն։ Ես հենց սկզբից ուզում եմ ասեմ, եթե այստեղ կան մարդիկ, որ առաջին կամ երկրորդ անգամ են, կամ դուք որ տանը ունեք հարազատներ, կին, ամուսին, որդի, աղջիկ, որոնք այստեղ չեն այսօր, որոնք քեզ հետ եկեղեցում չեն, ես ուզում եմ, որ դու իմանաս մի բան, ես գիտեմ ինչի մասին եմ քարոզելու,
Ես գիտեմ ինչու եմ այստեղ բարձրացել։ Ես գիտեմ ինչու եմ այս падգամը այսօր այս ժամանակների մեջ տալի։ Ուզում եմ ասեմ, եթե դու վստահ ես, որ դու փրկված ես, փառքասում քո համար։ Իրականում որովհետև դու Աստծո տանն ես, դու փրկված մարդ ես, դու ծառայում ես Տիրոջը, բայց դու նայում ես, որ քո տան անդամները քեզ հետ չեն։ Դու նայում ես, որ քո տան անդամները իբր թե խաչ կրողներ են, մենք էլ ենք քրիստոնյա, ով ասաց մենք չենք հավատում Աստծուն, մենք որ հավատում ենք, դուք որտեղ եք, այս կարգի տենց խոսակցություն Երևան, ու դու տենում ես, որ այդ կարգի խոսացող մարդիկ դեռ շարունակում են մնալ աշխարհում, դեռ շարունակում են իրանք մնալ մեղքի մեջ, այո, այսօր այս падգամը նրա համար է, որ քո փոխի քո սիրտը։ Այսօր այս падգամը նրա համար է, որ քո ներսում բերի անհանգստություն։ Դու լսում ես ինձ։ Բերի անհանգստություն այն մարդկանց համար, ովքեր պիտի լինեին այսօր քո կողքին եւ քո կողքին չեն, բայց դու առավելության մարդ ես։ Ուզում եմ ուրախացնել քեզ, որովհետեւ եթե այն մարդիկ, ովքեր քեզ հետ չեն, նրանք մի հատ ուրիշ համակարգի մեջ են, բայց դու մեկ ուրիշ համակարգի մեջ ես, որը կոչվում է Աստվածային համակարգ եւ որին մենք անվանում ենք Աստծո արքայություն։ Դու Աստծուն փառք, որ դու գտնվում ես նրա համակարգի մեջ։ Գիտեք, տարիներ առաջ մարդիկ երբ որ փորձում էին հասկանային ինչ է իրանից ներկայացնում Գազանի նշանը, քանի մարդ է լսա 666-ի մասին։ Գիտեք, ինչքան մարդ կա, այդքան վերսիա կա այդ 666-ի բացատրության, բայց տարիներն անցան, դարերն էլ անցան, եւ ապացուցվեց, որ ով ինչ վերսիա հանել էր, ոչ մեկը չաշխատեց։ Մարդիկ վերցնում էին թագավորություններ, գումարում էին թագավորի ծննդյան թիվը, սրա հետ, նրա հետ ստանում էին 666, ասում էին, ես գտա 666-ի գաղտնիքը, անցան տարիներ, անցան դարեր, եւ այդ մարդկանց ասածը փուչ եղավ։ Օ Ստալինն է ները, վայ Հիտլերն է ները, որովհետեւ հոլոկոստ արեց եւ այլն, վայ կոմունիզմն է ները եւ այլն։ Կոմունիզմը քանդվեց, Հիտլերը գնաց, Ստալինը չկա, բայց մենք այդ ներին հələ չենք տեսնում։ Ինչ պատահեց, ով է ները, ով է այս Գազանը, քանի մարդ գիտի ով է ինքը, 666-ը ինչ է, ապրանք է, ուտելիք է, խմելիք է, կապրոնից է, մարմնից է, ինչից է, քանի մարդ գիտի ով է ները, քանի մարդ գիտի, Ուրեմն, ուզում եմ այսօր միասին բոլորս խորը հայացք գցենք նրա վրա, թե երկիրը որտեղ որ մենք ապրում ենք, այստեղ այս մենակ Ամերիկան չէ, ամբողջ աշխարհում երկիր մոլորակը որտեղ ապրում ենք, սատանան փորձում է ինչ անել, հաստատել իր աթոռը եւ էդի պրոյեկտը։ Բայց ես ուզում եմ մի կտոր, մի քիչ, մի 5 րոպեով առանձնացնեմ Ամերիկան։ Ես ուզում եմ որ դուք տեսնեք, որ նա փորձում է տեղավորվել եւ իսլամացնել Ամերիկան։ Եք մի քանի բան նայենք, որպեսզի դու համոզվես։ Եք նայենք։ Լավ, սա էլ նայենք։ Հովանեսը, այս բաները խոսեցի ձեզ հետ, որ ինձանում խաղաղություն ունենաք, աշխարհումը նեղություն կունենաք, Հիսուսը չթաքցրեց, Հիսուսը չի թաքցրել, որ նեղություն ենք ունենալու, չի թաքցրել, որ մեր ճանապարհը նեղ է լինելու, չի թաքցրել, այո, ասելա որ ունենալու եք, ասաց բայց քաջացեք, որովհետև ես հաղթել եմ աշխարհին, սա նշանակում է ուրախ եղի, որովհետև դու չես գտնվում սատանայի համակարգի մեջ, դու գտնվում ես Աստծո համակարգի մեջ, դու գտնվում ես Աստծո հովանավորության տակ, դու գտնվում ես Աստծո թագավորության մեջ, ամեն, գրված է մի վախեցի, քաջ եղեք, այո, ես հաղթել եմ աշխարհին, եթե քո Տերը եւ քո հավատքի առաջնորդը հաղթել է աշխարհին, դու մտածելու բան չունես, ամեն Բայց թույլ տվեք ես մի քանի կարևոր փաստեր բարձրացնեմ էկրանի վրա, որ տեսնեք կամանց Ամերիկան սկսում է, ինչ է ուզում անի սատանան, ուզում է իր աթոռը եւ իր թագավորության պրոյեկտը Ամերիկայում հաստատելու դնի եւ այն սկսվել է։ Ուրեմն բոլորիս համար եւ բոլորիս շատ քաչ ծանոթ Չարլի Քերքը մահանալուց առաջ ասել էր հետեւյալ բառերը. Եթե Ամերիկան չարտնանա, այն կիսլամացվի Ինչպես Մեծ Բրիտանիան։ Դուք հանկարծ չասեք, բաներ ասեց գնաց։ Եթե Ամերիկան չարտնանա, ես մի քիչ առաջ ասեցի, եթե դու չարտնանաս, քոնոնքեր են մնալու այդ համակարգի մեջ։ Դու կարող ես երկին գնաս, որովհետև դու փրկված մարդ ես, բայց նրանք ով Քրիստոսին չունեն իրենց կյանքում, այդ մարդիկ ռեալնի կործանված մարդիկ են։ Եթե այսօր Հիսուսը գա, նրանցից ոչ մեկ չի փրկվելու։
Դուք սիրում եք երևի գնալ այնպիսի եկեղեցիներ կամ լսել այնպիսի պատգամներ, որ շոյեն ձեր ականջները։ Ես այդ տեսակը չեմ, դուք տարիների մեջ համոզվել եք։ Ես այն տեսակն եմ, որ բարձանում եմ այստեղ քարոզելու եւ իջնում եմ, որպեսզի հանկարծ Սուրբ Հոգուց հանդիմանություն չստանամ։ Իրանց սրտի համաձայն խոսեցի, բայց ճշմարտությունը պահեցի։ Ճշմարտությունը հետեւյալն է. ով ունի Հիսուսին իր կյանքում, ով ծնվել է վերստին Քրիստոսից, նա անպայման կշաշակի արքայությունը, բայց նա ով որ մեռնեմ Աստծո ջանին, խաչակախում ավտոյից ըստից տնից 2 մետրանոց Հայաստանի վերնիսաժից փեդից սարքած, չգիտեմ ինչ բերեց Հիսուսն ու Մարիամը, Հիսուսն ու Հովսեփը, խնդրում եմ Հայաստան որ գնում ես ծիրանքեր։ Վերնիսաժի այդ խաչերը մի հավաքի արի, որովհետև դա քեզ չի փրկելու։ Քեզ կփրկի գիտես ով? Կենթանի այդ խաչի վրա խաչված եւ հարություն առած Աստված։ Եկ մի քանի բաներ նայենք։ Ես ասացի ուզում ասատանան իր աթոռը ամրացնի Ամերիկայում։ Միչիգանի Դիրբոն քաղաքի քաղաքապետը մուսուլման է, Աբդուլլահ Համուդը։ Հաջորդը նայենք։ Նյու Յորքի քաղաքապետը Զոհրան Մամդանին մուսուլման է։ Գիտեք ինչեր է խոստացել։ Ուրեմն Մինապոլիսի քաղաքապետի տեխնացուն մուսուլման է, Օմար Ֆաթեն։ Հաջորդը։ Սենտ Լուիս պարկի քաղաքապետը մուսուլման է, Նադիա Մուհամեդը։ Այս ամբողջը տեսանք, այս քանակը տեսանք, մի քանի տարի հետո իրանք կդառնան 20, 30, 40 մյուս նահանգներում եւ այլն, չկասկածեք, որովհետեւ կա պրոյեկտ եւ այդ պրոյեկտը պարտադիր պիտի իրականանա եւ դա հետեւյալն է, սատանան պիտի իր աթոռը դնի այս երկրի վրա։ Պարզ է։ Ուզում եմ մի քանի բան նայես, որ ինչ է արել մինչեւ հիմա։ Ինչ է արել։ Արի սա նայենք։ Ուրեմն սա լսիր ուշադիր, իսլամը ունի առաքելություն, միսիա եւ իսլամի առաքելությունը առաքելություն, պատմություն եւ նպատակը հետեւյալն է՝ նվաճել քրիստոնյա ազգերին։ Գնում է չարի եւ բարի պատերազմ, այո, խավարի եւ լույսի, սրա առաքելությունը եւ սրա գլխավոր նպատակն է նվաճել քրիստոնյաներին։ Հաջորդը նայենք։ Ես ուզում եմ որ այս շարքը իրար հետ միասին բոլորս նայենք։ Բոլորը թարգմանված է, այնպես որ եթե որոշները ունեն հայերենի կարդալու դժվարություն, ահա էկրանին նաև անգլերենն է գրված։ Քրիստոնեական Եգիպտոսը նվաճվեց իսլամի կողմից 641 թվականին վերցրեց։ Քրիստոնեական Սիրիան նվաճվեց իսլամի կողմից 636 թվականին նվաճվեց։ Քրիստոնեական Իրաքը միջագետքում նվաճվեց իսլամի կողմից։ Առաքյալները այս բոլոր իմ թվարկած քաղաքներում ավետարանն են քարոզել եւ այս բոլոր թվարկված քաղաքներում սպանել են նրանց։ Հաջորդը նայենք։ Քրիստոնեական Եմեն, այստեղ նույնպես գնացել են Քրիստոսի աշակերտները, նվաճվեց իսլամի կողմից 630 թվականին։ Քրիստոնեական Թուրքիա նվաճվեց իսլամի կողմից։ Էսի գիտեք որտեղն է։ Հիշում եք, էսի որտեղն է։ Որտեղ Պողոս առաքյալը ամբողջ նոր կտակարանյան ուրեմն միջինայսական երկրները եկեղեցիները հիմնեց։ Հայտնության 7 եկեղեցիները գտնվում էին Թուրքիայում, մինչև այսօր նրանք այնտեղ են, բայց այդտեղ բոլորը եղել են քրիստոնյաներ։ Պողոսը մեծ աշխատանք է տարել այդտեղ, բայց այսօր ուրեմն 1771-ից մինչև 1453 թվականը ամբողջովին վերացան այնտեղից ուրեմն քրիստոնյաները։ Քրիստոնեական Լիբիան, այստեղ էլ է եղել առաքյալ։ Մարոկո նվաճվեց իսլամի կողմից 709 թվականին։ Քրիստոնեական Սուդան նվաճվեց իսլամի կողմից 1200-ից մինչև 1500 թվականները։ Կարծում եմ այսքաններ ցուցակ, այո։ Իսկ հիմա մի հատ շատ ուժեղ Աստվածաշունչի ինքը բոմբ գիրք է, ատոմային ռումբից ավելի ուժեղ գիրք է, մի հատ նա ինչ ասում, ես իմ ամբողջ մինչև այս ասացիս վերաբերյալ։ Երկրորդ Օրինացի 28-ում գրված է, շատ ուշադիր կարդա ես համարը, քո մեջի օտարականը քեզանից գերազանց կլինի եւ քեզանից շատ կբարձրանա, բայց դու ցած կիջնես եւ նա քեզ կող կտա, բայց դու նրան քեզ փող կտա, նա քեզ փող կտա եւ դու նրան փող չես տա։ Նա գլուխ կլինի, վա, եւ դու կլինես ուրեմն ագի, էդի նշանակում է պոչ։ Նա որ եկավ աշխարհ Հիսուսը, եկավ որ մենք պոչից դառնանք գլուխ,
բայց ասма քո միջի օտարականը քեզանից գերազանց է լինելու, զգուշ եղեք, պետք է արթնանալ, այո, որովհետև մինչ դու քնում ես, մինչ դու զբաղված ես օտար բաներով, մինչ զբաղված ես սրանով, նրանով, այս ես ասեց, այն ասեց, ես վիրավորվեցի, ես նեղացա, եսի մեր տուն չեկավ, նոր տարուն մենք գնացինք, ինքը չեկավ, մենք բլինչիկը ժարի տարեցինք, իրան դեմ տվեցինք, ինքս մի հատ խառականաչի մեզի չտվեց, մի խոսքով, հələ այդ հարցերով ես զբաղվում, մինչդեռ սատանան իր գործը անում է, շատ լավ։ Իսկ հիմա անցնում ենք այնտեղը, որը համարվում է այս պատգամի սիրտը։ Եկեք բոլորս միասին նայենք Հայտնության 13-րդ գլուխ եւ նայենք հետեւյալը։ Ինչ է նշանակում գազանի, ինչ է նշանակում գազանի նշանը։ Ես ավելին քան համոզված եմ։ Լսում եք, ավելին քան համոզված եմ, առաջի շարքից մինչև վերջին շարքը նստած ցանկացած մեկը այս ինֆորմացիան չի տիրապետում։ Դուք որ ասացիք, ես գիտեմ ով է, դուք լավ չգիտեք ով է։ Դուք չեք տիրապետում այս ինֆորմացիային, բայց փառք Աստծուն, որ այսօր դու ունես եկեղեցի, որտեղ կգաս ֆուլ ինֆորմացիայով տուն կվերադառնաս։ Այո։ Իսկ հիմա եկնայենք Հայտնության, Ալելույա։ Հայտնության 13-17-ում գրված է։ Այստեղից է սկսվում սրա պատմությունը։ Հովանեսը, որը առաքյալներից ամենամեծն էր տարիքով, որ դեռ չէր մահացել, բոլոր առաքյալներն արդեն մահացել էին, Պատմոս կղզում մի տեսիլք տեսավ։ Եվ տեսիլքի մեջ Աստծո որդին Հիսուսը մի բան ցույց տվեց իրան։ Եվ այդ ցույց տվածը դարձավ պատմություն 2000 տարի է։ 2000 տարի է, բոլորը գլուխ են ջարդում հասկանալու, ինչ տեսավ Հովանեսը, որ ասեց գազանի թիվն է 666։ Ինչ է տեսել Հովանեսը, ուզում ենք իմանանք, պետք է իմանանք։ Եվ Հովանեսը գրեց, եւ որ ոչ ով չկարողանա գնել եւ ծախել բացի նրանից, որ գազանի դրոշմը կամ նրա անունը ունի կամ նրա անունի համարը։ Ասում եք կգա մի ժամանակներ, որ չեք կարողանալ ոչ կրեդիտնի քարտեր, ոչ քեշ օգտագործեք, ապա պիտի ձեր ձեռքը դեմ տակ, այդ ժամանակները մոտենում են, դրա պրոյեկտը տեսնում եք որոշ տեղերում արդեն իրականացնելուց։ Հələ պրոյեկտը իրականացնում են, հետո դա լինելու է պարտադրական։ Դու գնալու ես խանութ, առևտուրը տանելու ես եւ ձեռքդ ես դեմ տալու։ Քո ձեռքին չի լինելու ոչ քեշ, ոչ քարտ, ոչինչ։ Ասма չեն կարողանալու ոչ գնել, ժամանակներ է գալու։ Չեն կարողանալու ծախել, եթե ոչ պիտի ունենան իրենց վրա գազանի դրոշմը, կնիքը, պեչատը, կամ նրա անունի, նկատեք նշում է, դրոշմ, կամ անունը, մի հատ էլ ասում, կամ էլ նրա նամբրը, համարը։ Ես այսօր խոսալու եմ այդ նամբրի մասին, խոսալու եմ անունի մասին, խոսալու եմ այդ դրոշմի մասին, այսօր գեր հագեցած ինֆորմացիա է ստանալու, բաց եղի, այո, հաջորդը նայենք 18-ը, այստեղ է իմաստությունը, ասեց Հովանեսը, որով որ միտք ունի, թող գազանի թիվը հաշվի, որ մարդի թիվ է, և նրա թիվն է 666։ Կարող եմ մի հատ հարց տալ, կա մարդ այստեղ, որ ազնվությամբ կպատասխանի, ոչ ոք չհասկացա, մարդի թիվը 666, գազանի թիվը, գազանի դրոշը, գազանի անունը, գազանի ես ինչը, ես ինչ են, ես ինչ այսի, ես ոնց պետք է հասկանամ, այսօր հասկանալու ես, լավ, ես մի քիչ առաջ ասացի, որ 2000 տարի է և ավել աստվածաշնչյան գիտակները շատ ուրեմն փորձագետներ փորձել են բացել 666-ի գաղտնիքը և հասկանալ, ինչ էր ուզում Հովանեսն ասել, լսեք, Հովանեսը օգտագործել է երկու համար, Հայտնության 13-ը, 13-ի 17-ը և 18-ը, մի տեղ ասում է, չես կարա առևտուր անել, դնել, վերցնել և այլն, եթե գազանի դրոշը կամ անունը կամ թիվը չունենաս վրատ, և երկրորդը ոչ պակաս հետաքրքիր բան ասեց, այստեղ է իմաստությունը և ով որ միտք ունի, թող գազանի թիվը հաշվե, ես ուզում եմ հասկանալ ինչ իմաստության մասին է խոսքը, պետք է լինել ծերունի սպիտակ մորուքով, որ ինձ համարեք ծերունի իմաստուն, թե ինչ իմաստության, թե կյանքի ճանապարհ եմ անցել, իմաստուն եմ դարել, այդ օգտագործեմ,
Դու պետք է զարմանաս հիմա, եթե իմանաս, թե Հովանեսը ինչ նկատի ուներ, երբ ասեց իմաստություն, երբ ասեց միտք, երբ ասեց միտք։ Ուզում եմ հիմա մոտանանք ավելի շատ հասկանալու ինչ էր ասում Հովանեսը։ Հովանեսը նկատի չուներ, ով որ խելացի է, ով որ շատ գրքեր է կարդացել, նա կարող է հասկանալ գազանի թիվը։ Իմաստություն բառը այս կոնտեքստում եւ միտք բառը հունարեն թարգմանված նշանակում է գազանի մասին, որն է նրա թիվը, որն է նրա անունը եւ որն է նրա դրոշմը, պեչատը, կարող են հասկանալ միայն նրանք, ովքեր գիտեն Թորան։ Իմաստություն բառը Հովանեսը գրել է Թորան, միտք բառը Հովանեսը օգտագործել է որպես մարգարեական գրքերը ճանաչող։ Նայիր այստեղ, ինքը չի ասել խելացի մարդիկ կարող են 666-ի հասկանան նշանակություն, ասում է ով գիտի Թորան, ո՞րն է Թորան։ Մովսեսի քանի մարդ գիտի ով է Թորան, ինչն է Թորան ներողություն, ինչն է Թորան։ Մովսեսի հնգամատյանը, եք միասին ասենք, որ մնացած ովքեր եթե չգիտեն, լսեն, Մովսեսի հնգամատյանն է, ծննդոց գիրք, ելից գիրք, թվոց գիրք, Ղևտացիներ, օրինաց գիրք, սա կոչվում է Թորա, երբեմն ամբողջին ուխտը իրար հետ վերցրված կոչվում է Թորա։ Ասում է, եթե մեկը, հələ մի հատ նայեք, Հովանեսը լինքա տալիս մեզի, ասում է, եթե մեկը գիտի, թե ինչ է Թորան, ճանաչում է Թորան, ասում է, եւ գիտի, ինչ են մարգարեական գրքերը ասում, հետո, էդի նշանակում է Հովանես ուզում ես նկատի ունենալ ասելով, որ գազանը ընդեղից է սկսել, այո, որովհետև այսօր ես դες տանելու եմ միտեղ, որ տենալու եք 666-ի նախահորը, դուք իրան նախահորն եք տեսնելու, որովհետև եթե Հովանեսն ասում է, եթե գիտես ասում է հին ուխտը, ինչ կապ ունի, դու նոր ուխտում ես, դու պատմոց կղզում ես, հին ուխտը ինչ գործ ունես Հովանես, ասում է, եթե մեկը գիտի Թորան եւ գիտի ասում է, նայեք, իմաստություն բառը նշանակում է Թորա, իսկ միտք բառը թարգմանած այդ կոնտեքստի մեջ նշանակում է հասկացողություն եւ նաեւ մարգարեական գրքերը քննել, ասում է, եթե մեկը կարճ կասենք, լավ է իմանում Աստծո խոսքը, լավ է իմանում հին ուխտը, ապա նա կարող է հասկանալ, որ այս 666-ը ընդեղից է սկսել։ Հովանեսը չասեց, ներեցեք ընկերներ, ես կարծես թե չունեմ ժամանակ, ես ծեր մարդ եմ եւ ահա իմ մահը մոտեցել է, չեմ կարա ժամանակ չունեմ 666-ը բացել ձեզ համար, որ իմանաք գազանի թիվը սա է, գազանի պեչատը սա է, կնիքը սա է եւ ձեր վրա խփելու են ձեր ճակատներին, ձեր ձեռքերին եւ եթե հանկարծ որևէ մեկը, որտեւ հեսա մի հատ այդ համարը կկարդանք, որևէ մեկը հակաճառեց, փորձի հակաճառի ասելու ես չեմ ուզում, ինձ մի դրեք գրվածա կսպանեն։ Կսպանեն։ Չես կարա չընդունես։ Տեր Հիսուս էսի ժամանակներ են սպասում, էս ինչ պիտի լինի, բա դուք կարծում եք կյանքը խաղ է, ես շատ անգամ եմ ասա կյանքը խաղ չէ եւ խաղն էլ կյանք չէ։ Այո։ Գնանք առաջ։ Հիմա ուզում եմ սա նայեք։ Հովանեսը օգտագործում է տերմիններ, որոնք ես փորձում եմ այս տերմինները բացել ձեզ։ Բացեցինք իմաստություն բառը, բացեցինք ուրեմն միտք բառը, հիմա եկեք նայենք, ասում է, ուրեմն խոսքը գնում է այստեղ դրոշ ուրեմն մի հատ նայեք դրոշ բառը այստեղ չարագմա բառն է ծառայության նշան։ Գիտեք, մենք կարգուկանոնի ծառայողների համար պատվիրել ենք բեյջեր։ Տեսեք, կարգուկանոնի ծառայողը ներս է գալիս եւ իր վրա կախած է բեյջ։ Այդ բեյջի վրա գրված է ինքը ով է։ Ու եթե դու ուզենաս ասես, ներեցեք, ձեր անունը ուրեմն գրված է Մարգարիտա, շատ լավ, Մարգարիտա, որտեղ է ձեր ջրի տեղը։ Այսինքն դու բեյջից իմացար, որ ինքը Մարգարիտան է։ Ասում է այստեղ սիմվոլը չարագմա բառն է, որը կոչվում է ծառայության նշան։ Ասում է այդ մարդիկ, ովքեր լինելու են այդ գազանի նշանի տակ, լինելու են, ասում է, այդ ոչ թե բեյջերով, լինելու են այդ կլիմոներով, այդ պեչատներով, այդ պեչատները իրանց վրա է լինելու։ Դա դառնալու է այդ պեչատը իրանց համար բեյջ։ Խնդրում եմ առաջին նկարը ցույց տանք պատգամի վերնագրի։
այսի բեյջը, այսի չարագմա բառնամ, Հովանեսը որ օգտագործել է, լինելու է դրոշմ, ասում է այդ մարդկանց վրա անպայման տեսնելու եք այդ դրոշմը, այդ պեչատը տեսնելու եք իրանց վրա, պարզ է, այդ չարագմա բառն եմ, շատ լավ, որովհետև հիմա նայում ենք, որ հունարեն թիվ բառը, հաջորդ բանը նայենք, հունարեն թիվ բառը, օգտագործեց Հովանեսը թիվը, ասեց և սա է մարդի թիվը, 666, թիվ բառը հունարեն նշանակում է բազմություն, դու պիտի լինես եկեղեցում, որ կարողանաս այս ամեն հայտնություններն ու խորությունները ստանալ, այո, հունարեն թիվ բառը նշանակում է բազմություն, ես հիմա սկսում եմ իրար կպցնել, ուրեմն գազանը սա մի հոգի չի, սա խոսում է ինչ-որ բազմության մասին, ասում է և այդ բազմությունը ստրուկի պես է լինելու, որոնք իրանց, չէ որ այն ժամանակներում ստրուկների ձեռքերին դաջում էին, տեսել եք տատիկներ դաժ իրանց ձեռքերին դաջած ունեն, դաջած բաներ ունեն, էդի ստրուկության նշան ամենակ ստրուկի ձեռքին են դաջում, որովհետև ինքը համարակալված է, մենք այսօր շատ կանրադառնանք նշան, թիվ, գազանի անուն, և ուզում եմ հենց սկզբից ասեմ, որպեսզի շատ չմոլորվես, այս երեքը մի բան է, գազանի անուն, գազանի նշան, գազանի թիվ, այսի նույն 666-ն է, այո, հիմա ուզում եմ հասկանամ, այս գազանը մարդ է, այս մի հոգի է, այսի որտեղ է, այսի ծնվել է, դեռ չի ծնվել, այսի որ ազգին է պատկանում, ռուս է, հայ է, թուրք է, վրացի է, ով է այս գազանը, հավատում եք, որ գտել եմ իրան, չմտածեք, գտել եմ, ուրեմն նշան բառը նորից ենք խոսում, որ դա ստրուկության նշան էր, ուզում եմ հիմա գնանք առաջ, շատ լավ, գիտեք աստվածաշնչյան ժամանակներում թվեր չեն եղել, Դանիելը, երբ որ Դանիելի մարգարեությունը գրված է 7 անգամ 70, 7-7-նյակ, հիշում եք, քանի մարդ է կարդացել Դանիելի, գնացեք այսօրվանից աստվածաշունչ կարդացեք, քանի մարդ է կարդացել, գիտեք, այդ ժամանակ չի գրվել 7 անգամ 70, մաթեմատիկական աղյուսակ, բազմապատկման նշան, բաժանման նշաններ չեն այդպես եղել, Էդի գրվել է տառերով, 666-ն էլ է գրվել տառերով, լսեք, երբևիցե եղել է, որ ձեզանից մեկ այստեղ Ամերիկայում չեք գրի, նկատել եք չեքի աջ կողմում, գրում ես թվերով, գրում ես 110, բայց այս կողմում քեզ ստիպում է, այն գրես տառերով, գրում ես 110, դե հենա գրել եմ էլի, ինչ ես ուզում ես անպայման գրեմ, նայեք, այս սովորությունը հին ժամանակներից է եկել, և երբ որ այն ժամանակ մարդիկ թվերից էին խոսում, թվերը ունեին տառեր, հիմա ես մի հատ հասարակ բան եմ ձեզ ասելու զարմանաս, եթե ես քեզ ասեմ, մի րոպե, չբացես աստվածաշունչդ, ձեր աստվածաշունչի մեջ նկատել եք գլուխները, Մատթեոս 10, Մատթեոս 11, 12 տառերով են գրված, խի չի գրվել թվերով, խի չի գրվել 21, 22, խի է գրված տառերով, որովհետև տենց է եղել, տառերով է եղել, տառը նշանակել է նաև թիվ, հիմա ես ես մի բան ասեմ, եթե ես քեզ ասեմ բաց Մատթեոս ավետարան ԺԱ, դե պատասխանի ինձ էդի որն է, Էսի գազանի նշանի մեզ մի բան ոնց է, որ ասում ենք 666-ը ինչ է, ասում ես չգիտեմ ինչ է, բայց ԺԱ-ն որն է Մատթեոսի, չգիտես, բայց դա թիվ է, դա նշանակում է 11։ Ասում եմ բացի մարգարեության, Եսայի մարգարեության կզն, կզ, լավ չի, կզն նշանակում է 66, տեսակ, Հովանեսը, թվեր չի տեսե, Հովանեսը տառեր է տեսե, և այդ տառերը նշանակել են թիվ, պարզ է, հիմա գնանք առաջ, մի հատ նկար ենք նայում, այս նկարը նայեք, ուզում եմ որ իմանաք, որ Հովանեսի հետ Պատմոս կղզում խոսում էր Աստծո որդին Հիսուսը, և նոր կտակարանը, որտեղ հայտնության գիրքը զետեղված է, թարգմանված է հունարենով, սա հունարեն 666-ն է, տեսեք տառերով ագրված, բայց էկվիվալենտը, այսինքն այս տառին, չին, առաջինը նայում եք չի, էկվիվալենտը 600-ը, հաջորդը նայենք, սի, հավասար է 60-ի, մյուսը, սիգմա, հավասար է 6-ի, այս է տեսել, Հովանեսը սա է տեսել, որ ասել է մարդի թիվն է, գազանի թիվն է, 666, սա է տեսել Հովանեսը,
Պարզ է։ Պարզ է թե պարզ չէ։ Ես հիմա մի հատ քեզ զարմանալու բան եմ բերելու։ Ուզում եմ մի հատ հաջորդ նկարը բարձանա։ Սա հնարավորին չափ մեծացնել։ Չէ, այնքան չէ, որ վերևի նախադասությունը չկորի։ Սա է ինձ պետք։ Ուզում եմ բոլորի ուշադրությունը էկրանի վրա։ Գիտեք, մի ասում մարդ կա, որը եղել է ժամանակին պաղեստինցի եւ նախկին տերորիստ, այսօր դարձի եկե Վալիդ Շաբութը, չգիտեմ, լսել եք իր մասին։ Այս մարդն ասում է, երբ որ ես գնացի ուրեմն Ամերիկայի, ուրեմն Կենտուկի, երևի այդ ուրեմն նահանգներից մեկը, որտեղ Բոբ Ջոնսի համալսարանը կար, դա աստծո մարդ է, ասում է համալսարանի առաջին հարկում կար թանգարան։ Եվ ասում է, այդ թանգարանում նկարներ կար, խփած ռամկաների մեջ։ Ֆրեյմ ռամկաների մեջ։ Ասում է, նայեցինք բոլոր նկարները եւ մի կին բոլորին բացատրում էր, սա որ թվականի նկարն է, դե ամբողջ Աստվածաշնչից վերցրված նկարներ էին, Աստվածաշնչյան հերոսներ, Աստծո գեներալներ եւ այլն էս կոմենկոմ։ Ասում է, հանկարծ աչքս ընկավ սրա վրա եւ ես հարցրեցի այդ կնոջը, ներեցեք, այս ռամկայի մեջ տեղադրված այս նկարը, սա ինչ է, գրված է Կոդեքս Վատիկանոս։ Կոդեքս Վատիկանոս։ Ասում է, այդ կինը նայեց ինձ եւ ասեց, հարգելիս, սա հայտնության 13-րդ գլխի այն թիվն է, որը Հովհաննեսն է տեսել 666։ Ասեցի, բա ինչու է գրված Կոդեքս Վատիկանոս, ասաս, խնդրում եմ այլևս հարցեր չտաք ինձ։ Ինձ ասել են, որ երբ որ սրա մասին կհարցնեն, կպատասխանեք այսքան։ Սա Հովհաննեսի հայտնության 13-րդ գլուխն է եւ այսքան բան։ Եվ սա 666-ն է, եւ կինը հեռացավ։ Եվ ես նայեցի ու լինելով մուսուլման, ես կարողացա սա կարդամ։ Ինձ համար հասկանալի է ինչ է այստեղ գրած, բայց հիմա ուզում եմ գնանք առաջ որոշ այստեղ քանի կետեր եք տեսնում եք, կետեր, գծեր, հանկարծ չվտածես էսի խզբզածա։ Ես ամենաշատը սկսեմ այստեղ նայիր։ Այս ամենավերջի կետը տեսնում ես։ Այս ամենապուճուր կետը։ Կմտածես այս կետը ինչը։ Չես իմանա ինչ է նշանակում։ Օրինակ այս կետը բտառն է, կհավատայիր, արաբների բտառն է էսի։ Դուք նկատել եք, որ արաբները հետևից են գրում, աստեղից են սկսում։ Մենք սենց նորմալ մանտում պես ալելույա, իրանք սենց։ Մի խոսքով, աստեղից է սկսվում է։ Ես ուզում եմ, որ ուշադրություն դարձնես, հիմա մի հատ ուրիշ նկար ենք նայելու, լավ, եսի կարդանք հետո նայենք, այս նկարը անընդհատ գալու է, չմտածեք։ Մատթեոս 5:18-ում գրված է, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, մինչև որ երկինքն հատուկ եմ ես համարը բերե, ինչու եմ բերեմ, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, մինչև որ երկինքն ու երկիրը անցկենա, օրենքից մի տառ, մի կետ, մի պստիկ, ասա պստիկ նշանախեց հայերենում, նշանագիր չի անցնի, մինչև որ բոլորը չկատարվի։ Հիսուսն ասում է, կետ, ստորակետ, դատ, ասում է երկինքն ու երկիրը կանցնի, մի հատ կետի վրայով չես անցնի։ Ամեն, ալելույա, փառք Տիրոջը։ Գնանք առաջ։ Մենք մի հատ հիմա իրար հետ նայելու ենք սիմվոլիկաները։ Եկ գնանք առաջ, նայենք, այս նկարը մեծացնենք, այս Կոդեքս Վատիկանոս։ Գիտեք ես ինչ է նշանակում։ Հովհաննես ավետարանիչի հայտնության գրքում ստացած այս 666-ը, այս թուղթը, այս նկարը, օրիգինալը Վատիկանում է։ Երբևիցե եղել է, որ մի բան գրես, տակը գիծ քաշես։ Գիծես քաշում, որ լինի ընդգծված, որ իմանաս, որ սա կարևոր բան է։ Ես ուզում եմ, որ դու ուշադրություն դարձնես, որ թիվը, որ ուրեմն Կոդեքս Վատիկանոսի տակը գիծաքաշած, դա չի վերաբերվում այդ թվին։ Դա այդ նույն թվի են նայեք տառի վերևինն է, նկատեք։ Եթե այն գլխիկը չլիներ, այն ծուռ գլխիկը, ես կուզեի, որ ես կարողանայի ձեզ։ Եթե այն կլոր գլխիկը չլիներ, AD-ի կողքը, տեսնում եք։ Եթե այդ կլոր գլխիկը չլիներ, կարելի էր մտածել, որ ինչ-որ մեկը գիծաքաշեմ։ Բայց երբ որ դու նայում ես ու համեմատական ես տանում այն տառին, որը Հովհաննեսը տվել է, նկատեք նույն գլխիկն է։ Որովհետև հիմա այդ գլխիկն է ամբողջը բացում, ով է 666-ը։ Հիսուսն ասեց ոչ մի նշանագիր, ոչ մի նշանախեց, ոչ մի կետ, ոչ մի տառ չի անցնի,
երկինքն ու երկիրը կանցնեն կգնան, բայց իմ ասած ամեն խոսքը կատարվելու է։ Այս նկարները նկատում եք, որ նման են իրար, այս տառերը նման են իրար, ուշադիր նայեք, կարևորություն ունես նայելու։ Գիտեք, ես ինչքանի օր եմ կորցրել, իմ ամբողջ ձեռքերը ստեղից ստեղ, սաղ թանակի մեջ էր։ Ամբողջ թանակի մեջ։ Ես ժամեր եւ օրեր եմ կորցրել, ես մի քանի լեզվով մարդկանց եմ դիմել, ովքեր գիտեն արաբերեն։ Եկել եմ եկեղեցի, դեռ հələ շարունակում էի այստեղ այդ հարցը լուծեի, որովհետեւ ուզում եմ հասկանամ։ Միտեղ կետը կողքից է, մի քիչ վերև է, մի քիչ էս կողմ է, նկատում եք, բայց դա չի կարևորը։ Կարևորը որ կետը ներկա է։ Եվ կետը ներկա է։ Հիմա, քանի մարդ է նկատում, որ առաջի տառը, որ մենք ասացինք, այդ խանչալների նման, տեսնում եք, քանի մարդ է դա նմանացնում խանչալներին, սուրերին, նմանացնում եք։ Նմանացնում եք։ Կա մարդ, որ ինչ-որ մեկին միտք է տալիս, ինչու խանչալներ։ Հովանեսը երբ որ սա տեսել է, նույն բանն է տեսել։ Հենց այսպես։ Հիշեք, այս է Հովանեսի տեսածը։ Կոդես Վատիկանուս որ գրված է, այս է տեսը Հովանեսը։ Հիմա էսի բացում ենք արդեն։ Հիմա բացում ենք, որովհետև հիմա ամբողջ քաղաքակիրթ աշխարհը հասկանում է սա ինչ տառեր է։ Հասկանում է սա ինչ տառեր է։ Կա մարդ, որ ինչ-որ մի բան վերցնում է։ Գիտեք, եկեղեցում լինում են շատ լավ ուրախ ծառայություններ, լինում են հուզիչ ծառայություններ, լինում են խիստ պատգամներ, լինում են մեղքը հանդիմանող պատգամներ, լինում են գոհության տոներ, լինում են ուրախության բաներ, բայց լինում են նաև օրեր, որտեղ դու այսպես պետք է կրթվես եւ վերցնես։ Գիտեք, ինձ համար շատ կարեւոր է։ Ես գտնում եմ, որ քրիստոնյան պիտի լինի կրթված։ Ես գտնում եմ, որ քրիստոնյա մարդը պետք է լինի բան իմաց։ Քրիստոնեությունը աշխարհի ամենաբարձրագույն կուլտուրան է։ Պիտի քրիստոնյա մարդը լինի լուսավորված։ Հովանեսն ինչ ասեց, ով իմաստություն ունի եւ ով որ միտք ունի, այսինքն ով որ կարդացել է, ով որ ծանոթ է Աստծո խոսքին, նա կարող է հասկանալ ինչի մասին է սա։ Այո, շատ լավ, շատ լավ։ Այս խաչված թուրերը տեսանք, մի քանի բան եմ ուզում ես թուրերի մասին ցույց տամ։ Գնացինք։ Նայենք հաջորդ նկարը։ Գիտեք, 21-րդ դարն է, չեմ սխալվում, որ ասեմ 21-րդ դարն է։ Գիտեք, ռազմական տեխնիկան ապրել է իր գերագույն նվաճումները, հա? Բիսպիլոտնիկ առանց անօթաչու սարքեր պատերազմում են բիսպիլոտնիկ ավտոներ։ Ես չգիտեմ, վաղը էլի զևի կզարգանա աշխարհը։ Եթե այսօր քեզի սնունդը դիլիվրի են անում, քո դրան առաջ, վաղը չգիտեմ, կարող է այնքան զարգանա, ձեռդ մտցնես ռազետկայի մեջ, հոսանքի, այդտեղից սնունդդ ստանաս։ Կարա լինի տես բան, որտեղ աշխարհը նկատում եք, տեխնոլոգիայի գերզարգացման ոչ թե շեմինա նվաճել է։ Խիմ սա ասում, բալ նվաճես այս աշխարհը տեխնիկա եւ այլն, զին տեխնիկա, զինամթերքներ եւ մինչեւ հիմա դու կռվես սրով։ Մինչև հիմա այս զենքի տեսակով են կռվում։ Երկրներ կան, որ այս թրերով են կռվում։ Նկատում ես երկու թուր կա մարդու ձեռքին։ Նկարը չես մոռանում, երկու թուր կա։ Էլի եմ ուզում մի բան ցույց տամ քեզ։ Գիտեք սա ինչ է։ Սա դրոշ է։ Եվ գիտեք, որ երկրի դրոշն է։ Սաուդյան Արաբիայի։ Ես ուզում եմ, որ տեսնեք, որ դրոշը վերևը կանաչ, համեմատական եմ տարել եւ գտել եմ նույն Հովանեսի գրածը, նկատում եք։ Տեսեք, նույն բաներն է, խանչալները, նույն են տառներ, տեսնում եք, են կետով ամեն, կա մարդ որ նկատում է։ Ես հատուկ ընդգծել եմ տվել մեր ծառայողին, որ դուք համեմատականներ տանեք Սաուդյան Արաբիայի, ուրեմն պետական դրոշի վրա գրված է 666։ Հաջորդ մի բանն եմ ուզում նայենք։ Ուզում եմ այս նույն երկրի զինվորական զինանշանը տեսնենք։ Սեղ նայեք։ Ինչ է գրված տակը։ Չգիտենք, բայց ես քեզ ասեմ ինչ է գրված։ Տակը գրված է promise։ Խոստում։ Ինչ խոստում։ Խոստանում եմ լինեմ լավ քաղաքացի Սաուդյան Արաբիայի, ոչ։ Այս խոստումը, այս խանչալներով, այս էլ իրենց Ղուրանը նշանակում է ամեն անհավատի վիզը կկտրեմ վայիմը Ալլախը, Ալլախի անունով ամեն անհավատի վիզը կկտրեմ։ Բա ով է իր համար անհավատը։ Դու։ Որտե դու իր Ալլախին չես հավատում։ Հա? Դու իր Մուհամեդին հավատում ես։
Ինքն քո Ալլահ դու իր Ալլահին չես հավատում։ Ասում է խոստանում եմ քեզ, Ալլահին է խոստանում Ղուրանին։ Կկտրեմ ամեն անհավատի գլուխ Ալլահի անունով։ Քեզ ինչ-որ մի բան ասում ես ա՞։ Մի ուրիշ բաներ եմ ուզում նայեմ։ Սա իրանց զինանշանն է։ Ստեղ նայեք։ Մինչև այսօր պուբլիչնի բոլորի առաջ մարդուն մահապատժեն ենթարկում, նկատեք խանչալով, սրով կտրելով վիզը։ Գիտեք ինչքան պատժամիջոցներ կան։ 1000 ու մի պատժամիջոց զարգացած բան, այն որ չէ՞լի։ Կարան ուղակի մի հատ սրսկեն մարդը քնի վերջացավ։ Պատիժա կրում, հատո կրում, հատո կրի։ Մարդը սխալվել այն որ պետությունը պատիժատալի չգիտեր, բայց նայեք իրանք են, էսի պետություն չի։ Սա պետության սա բազմությունից մեկն է։ Բազմությունից մեկն է։ Նայեք բան անում։ Շատ լավ։ Իսկ հիմա մի հատ նայենք այդ մի կարևոր բան։ Քանի մարդ է լսել ջիհադ։ Ջիհադ։ Հայերեն ջիհադը։ Արաբերեն, ասեք ոնց է գրվում, ջիհադ, կռիվ, մարդ, սրբազան պատերազմ, անհավատների դեմ ըստ Ղուրանի։ Այսինքն այն էր, ինչ որ գրած է promise։ Պարզ է։ Երբ որ այս ջիհադը գնում է, ուրեմն իրանք համարում են դա սրբազան պատերազմ, իրանք գնում են մեկ նպատակով՝ մաքրեն աշխարհը գավուրներից, անհավատներից, հանուն իրենց Աստծո։ Հանուն իրենց Աստծո։ Ուզում եմ մի բան էլ ցույց տամ, ունենք արդյոք նկար, որ ճակատների վրա լավ, հետո կցույց տանք էդի, հետո ցույց կտանք էդի։ Մի քիչ առաջ ասացի, որ Հովանեսը օգտագործել է թիվ բառը, որը նշանակում է բազմություն։ Եկեք այս նկարը, որ հիմա դրեցին, սա նայենք։ Սա ինչ է, գիտեք։ Բազմություն չի սա ինչ է։ Սա Մեկկա քաղաքն է։ Որտեղ է գտնվում։ Սաուդյան Արաբիայում։ Ես կխնդրեմ, որ մեր օպերատորը ավելի մոտիկացնի, հələ հարկերի մեջ խցանված մարդկանց նայեք, իջացրու ներքև հարկերը տեսնեն։ Հարկերում, որ մարդիկ են հավաքված։ Ահա, ավելի մոտեցրու, տեսնում եք, ասեղ գցելու տեղ չկա։ Ասաց եւ Գազանի թիվն է բազմություն։ Թիվ բառը նշանակում է բազմություն։ Պարզ է, գնանք առաջ։ Սա իրանց մեկան է եւ իրանց գլխավոր ուխտավայրն է։ Մի հատ ուրիշ սիմվոլ ենք նայում, սին, հաջորդը։ Այս մեջտեղին եմ տեսնում եք, թուրերի կողքինը։ Սա սին է, իրանց սիտարն է, եթե դու են մի, էստեղ ծուստամ, եթե դու փորձես, հետևից կարդալով գաս, օգտագործես այս կետը, պուչուրիկ սև, օգտագործես այն մի նշանը, մեկ էլ օգտագործես էսի, դու կկարդաս հետևյալը, Բիսմիլլահ, in the name of God, Աստծո անունով, այս երկու տառերը իրար հետ կկոչվի, Բիսմիլլահ, Սա քեզ ինչ-որ մի բան ասում է, ես ասացի սատանան իր աթոռն է ուզում հաստատի աշխարհի տարբեր պետությունների եւ երկրների մեջ եւ նա ուզում է նվաճել քեզ, գիտես, նա ուզում է նվաճել յուրաքանչյուրին, ասաց, որովհետեւ այդ բազմությունը իր ստրուկն է, եկեք Մեկայի նկարը նորից նայենք, ստեղ նայեք, ասում է եւ Գազանի թիվն է, եւ Գազանի բազմությունն է 666-ը, որը գնում է հանուն Ալլահի, Բիսմիլլահ։ Մի հատ ուրիշ բան արեք նայենք, մի քիչ որ ավելի տպավորվի քո մոտ, հաջորդ նկարը, սա նայիր, Be in with Սմի անուն Ալլահ, Են տարերը իրար հետ, որ սաղ կպցնում ես, որ Հովանեսը տեսել է պատմոս կաղզում, կոչվում է Բիսմիլլահ, Ալլահի անունով կկտրեմ ամեն գավուրի անհավատի վիզը։ Թրերը, որ դրված էր, ասմա սրանցով կկտրեմ։ Պարզ է, այսքան խորությունը ունեցել էիք 666-ի ամեն բան դրել արջևում է։ Գնանք առաջ։ Նայեցինք մասնիկը, տառը, կտորը, կետը եւ այլն, այո, հիմա մի հատ նայենք ուրիշ մի բան։ Հիմա մի հատ նայենք, խնդրում եմ ուրիշ նկարը նայենք։
Սա նայեք։ Երբևէ տեսել եք, որ այդ ջիհադի մասնակիցները, բաները իրանց գլուխները կապած են սև մասկաներով եւ գլուխներին բանդանակա կապած։ Նայեք, այն դրոշը հիշում եք։ Նկատեցիք նույն դրոշի գրածներն է։ Սաուդյան Արաբիայի դրոշը պատրաստեք, որ հիմա նորից նայելու ենք։ Սաուդյան Արաբիայի դրոշը եւ այս նույն գրվածքը կետարկետ նույնն են։ Կրկին կարմիրով առանձնացրել եմ, նկատում եք խանչալները, թուրերը, բիսմիլլահ բառը։ Բիսմիլլահ բառը, սա պատահական չէ։ Ուշադրություն դարձել ես այդ սրբազան պատերազմի, որ գնում են, իրանք տենց են կոչվում, այդ գլուխները կապած, այդ բանդանաները կապած, այս բառնա վր են գրված։ Գնում եմ անհավատի գլուխը կտրեմ հանուն Ալլահի։ Վերադառնանք Հովանեսին։ Երևի մեկը հարց տամ, բայց այս արաբերենը Հովանեսի ժամանակ չկար, դու ճիշտ կլինես, որովհետև արաբերենը եւ իսլամը եւ Մուհամեդը եւ իր հետևորդները մեջտեղ են եկել 5-րդ դարում։ Բասա ինչեր են գրվել։ Սա տրվել է Հովանեսին տառերով, այսպես։ Հովանես 666։ Հովանեսին տրվել է սա տառերով։ Հիսուսը Հովանեսի ժամանակ խոսում էր արամերեն։ Այս ամբողջ նոր կտակարանը թարգմանվել է հունարեն։ Եվ հունարենից 666-ը այս թիվն է, այս անունն է, պարզը։ Նայենք հայտնության նորից այս 13-ի 17-ը։ Եվ ոչ մեկ չի կարողանալու ոչ առնի, ոչ գնի, ոչ ծախի, բացի նրանից, որ ով որ կունենա իր գազանի դրոշմը, այդ 666-ը, գազանի բեյջը, իր ճակատին կամ ձեռքին որևէ տեղ գազանի բեյջը կունենա, կամ կունենա նրա անունը, կամ կունենա նրա անունի նամբրը, պարզ է հաջորդը նայենք, նորից եմ ուզում ես ասեմ, այստեղ է իմաստությունը, այստեղ է Թորան, եւ այստեղ է այն մեկը, որ ունի միտք եւ իմանում է մարգարեական գրքերը կարդացել է եւ գիտի, որ այս գազանը ընդեղ է եղել դեռ։ Մենք սպասում ենք իրան հիմա, չէ էլ մի սպասեք ինք արդեն բազմությունով աճել, դարերով աճել է։ Ես ասացի ձեզի կտանեմ այնտեղ, որտեղ կծանոթանաք այս բազմության նախահոր հետ, ով է եղել այդ նախահայրը։ Նայենք հաջորդ բանը։ Գազանը անց չէ, գազանը համակարգ է, սիստեմ։ Գազանի թիվը համակարգին պատկանող անձի վրա դրված ծառայության կնիքն է, դրոշմ։ Խնդրում եմ անգլերենով բոլորդ ավելի խորը նայեք, գազանը մարդ չէ, մեկ մարդ չէ, ասացին գազանը Հիտլերն է, գազանը մեկ մարդ չէ, գազանը մի հոգի չէ, գազանը մեկ մարդու ղեկավարություն չէ, գազանը սիստեմ է, համակարգ։ Ես սկզբից հենց ասացի, որ համակարգին ես պատկանում դու։ Կա սատանայի համակարգ, գազանի համակարգ, երկու համակարգ կա աշխարհում, կամ մեկի մեջ ես, կամ մեկից դուրս ես, հա? Ասում է, այս համակարգը դա սատանայի գազանի համակարգն է։ Քավլիցի Տեր, որևէ մեկը չարժանանա այս համակարգի մեջ լինելու, ստրուկ իր դրոշն էլ իր վրա կրելու։ Ես ուզում եմ հիմա ծանոթացնեմ այդ անձնավորության հետ, որը դարձավ իրանց նախահայրը։ Եթե Հովանեսն ասում է, ով իմաստություն ունի, դա նշանակում է ով Թորան գիտի, թող ասում է ընդե, խես ասում այդ բառը։ Հովանես ինչ ես օգտագործում Թորա բառը, որովհետև Հովանեսը լինքա քեզի տալի, գլխին գնես, որ դա են հլը Մովսեսի հնգամատյանում, խորացի ասում է մարգարեական գրքերը, կարդա կհասկանաս, այսինքն Հովանեսն ասում է, էդի այդքան բարդ բան չի ձեզ հասկանալու, որքան բարդ է ձեզ համար, թե ինչ է 666-ը, կարդա եւ կհասկանաս։ Եկ միասին նայենք ով է այս անձնավորությունը, ումից է սկսվել է, Ծննդոց 27-րդ գլուխ, Իսահակը, որ Աբրահամի որդին էր, մահանում էր, եւ նա ուներ երկու որդի, մեկի անունն էր Եսավ, մյուսի անունն էր Հակոբ, այո, եւ ուզում էր, որ անդրանիկություն, հրեական մշակույթի մեջ կար այսպես, ով որ առաջինն է ծնվել, գրված է ամեն արգանդ բացողը, անդրանիկը, դա համարվում էր անդրանիկ, նրան պետք է տալ օրհնությունը։ Չմտածես, որ Հակոբը, որ օրհնեց իր որդիներին, Իսահակը, որը օրհնեց իր որդիներին, մեկին դաշնամուր տվեց, մյուսին էլ լվացքի մեքենա։
Որեխին ինան դաշնամուր տվեցիր, դες մի կուլտուրական գործիք տվեցիր, ինձ էլ նվացքի մեքենա, կամ դաշտեր տվեց, արոտավայրեր տվեց, ոչխարներ տվեց, անասուն, կճուճով փող, ոչ մի բան։ Բա ինչ տվեց, որ սրա համար երկու եղբայր համարը մորթում էին իրար։ Կարդանք։ Եվ խոսքը գնում է ուրեմն այս մասին, որ երբ որ Հակոբը կարողացավ խլել անդրանիկությունը Եսավի ձեռքից, Եսավը դաշտից տուն եկավ, եւ հորը ասեց. «Ինձ էլ մի օրհնություն տուր»։ Ընդամենը բառը ասա Հակոբին։ Ասեց. «Թե էլ չունեմ ասելու բան»։ Ասեց. «Ոչ ունես։ Մի բան էլ ինձ ասա»։ Բերկացավ այս ասեց, լսեք։ Նայեք ինչ ասեց։ «Եվ քո սրով ապրես»։ Քո խանչալով։ «Եվ քո սրով ապրես, եւ քո եղբորը ծառայես, եւ կլինի, երբ որ դու քաշվես նրա լուծը քո վզի վրայից կոտրես»։ Եվ Եսավը ատում էր Հակոբին այն օրհնության համար, որ հայրը նրան օրհնեց, եւ Եսավը ասում էր իր սրտումը. «Իմ հոր համար սքի օրերը մոտենում են, եւ ես սպանելու եմ Հակոբին»։ Թող պապաս սքի մոտեր մեռնելու է պապաս, թող մեռնի բրծնի պապաս, դե տեսեք ես ինչ եմ անելու Հակոբին։ Ինչպես էս երևակայում, ինչ կարող էր անել։ Ոչ մի բան, վեկալորերը խանչալով իր վիզը կտրեր։ Որովհետև ինքը սովորեր խանչալով կտրեր։ Բա ինչպես եղավ, որ այս տղան, այս խեղճ Եսավը մնաց դուրս, Հակոբը վեկալավ օրհնությունը։ Ուր է իր Եսավ, երբ Իսահակը ուզում էր օրհնությունը տալ։ Դաշտերում, սարերում, սարերով մարդ էր կտրում։ Բա Հակոբ դու ուր էիր, ճիշտ տեղը, ճիշտ ժամանակին վերցրեց օրհնությունը։ Ամեն։ Ճիշտ տեղում, ճիշտ ժամանակին, որովհետև Հակոբը գիտեր ինչ է նշանակում անդրանիկի օրհնությունը, ինչ է նշանակում լինել գլուխ եւ ոչ թե պոչ, բայց Եսավը միաման ապուրի համար ասաց պապաս այսօր օրհնելու եմ, այ մարդ ասաց, ինչ ասելու է օրհնված ելնես տղես, դու ինչ ունես ուտելու, ասաց միաման ոսպով ապուր ունեմ, ոսպով, այ մարդ էդի դու ես ուտեմ գնամ, հասկանում ես, կամ չի կարա գազանը սրբություն սիրի։ Կերավ այդ մի աման ոսպը, այդ ապուրը ու գնաց դաշտեր իր համար կտրելու, վարելու, հնձելու, տապելու։ Հակոբը տվեց ոսպը ճամփեց, բայց գնաց հորից վերցրեց օրհնությունը։ Այո, ես ուզում եմ, որ դու իմանաս, այդ բազմության նախահայրը եղել է Եսավը։ Եղել է Եսավը։ Ուզում եմ, որ հանկարծ չմեղադրես Հակոբին ասելով, բայց խաբելով վեկալավ բանը, անդրանիկությունը, աղբորպես մորթիներ կապեց թևերին, հայրը կույր էր, լավ չէր տեսնում, ձեռք տվեց, ասեց, այս իմ Եսավ որդին է, որովհետև նա մազոտ է, Հակոբը տենշեր, խաբեց, մոր հետ միասին, մի բան սարքեցին, այդ խեղճ ծեր մարդուն, առաջի հայացքից այսպես է, խաբեց, Հակոբը խաբեց եւ վերցրեց Եսավի օրհնությունը, անդրանիկությունը։ Բայց ես ուզում եմ, որ ասեմ, որ իմանաս կրկնում եմ, որ Հակոբը ճիշտ տեղում, ճիշտ ժամանակին էր, այո։ Հիմա նայի ինչ է ասում Աստված Եսավի մասին։ Եթե Հակոբը սխալ էր, ես կարծում եմ Աստված մի ուրիշ բան էր ասելու, բայց եկ նայենք տես ինչ է ասել, լավ, չէի կարդացել են համարը, շարունակությունը, մեկ րոպե։ Հա չէ, կարդացել ենք։ Նայենք Մաղաքի համարքարեությունը։ Մաղաքայում գրված է. Ես ձեզ սիրել եմ, ասում է Տերը, իսկ դուք ասում եք, ինչով ես սիրել մեզ։ Միթե Եսավը եղբայր չէ Հակոբին, ասում է Տերը, եւ ես Հակոբին եմ սիրել։ Աստված հայտարարում է. ես Հակոբին եմ սիրել։ Եսավի ցեղը վիճում է Աստծո հետ։ Եսավը չի վիճում։ Մաղաքայում Եսավն այլևս չկար։ Վիճում էր Եսավի բազմությունը։ Ասաց ես Հակոբին եմ սիրել։ Հələ միտեղ էլ տեսնենք ինչ որ sense համարցակ բաներ է Տերը ասել։ Հələ տեսնենք Ես ուզում եմ հասկանամ Աստված ատում է մարդուն, մենք գիտենք, որ Աստված սերը, Աստված չի ատում, բայց Եսավի ժողովրդին, Եսավի սերնդին ասում է, ձեզի չեմ սիրում, հիմա միտեղ ավելի կոնկրետ կտեսնեք, ասում է Հակոբին եմ սիրում, որովհետև ինքը գիտեր, որ Եսավի սերունդից դուրս է գալու այդ գազանը, բայց Հակոբի սերունդից դուրս է գալու Մեսիան, Հիսուսը, այո։ Նայենք Եբրայեցիներից թուղթը։ Եբրայեցիս թուղթում, ես մոտենում եմ ավարտին, Եբրայեցիս թուղթը նայենք, Եբրայեցիս թուղթը, որ չլինի մեկը, հələ մի հատ նայեք ինչպես է, կա չէ, որ մեկի մասին ունես քո կարծիքը, օրինակ ես Մայքի մասին լավ կարծիք ունեմ, եւ ամեն անգամ, երբ որ իրան տենում եմ, ասում եմ, համեստ, չափից դուրս համեստ,
մեծին հարգող պատկառանքով երիտասարդ տղամարդ է։ Ես իմ կարծիքն է իր մասին։ Հիմա Աստված ասում է ես էլ կարծիք ունեմ, եկեք լսենք իր կարծիքը։ Աստված խոսում է Եսավի մասին, որ չլինի մեկը պոռնիկ եւ պիղծ ինչպես Եսավը։ Ես չասեցի, Աստված ասեց, որ մի կերակուրի համար իր անդրանիկությունը ծախեց, բա արժի սրանից սերունդ անել։ Աստված գիտեր ով է Եսավը, դրա մորօրտնությունը Հակոբին տվեց։ Ամեն, Աստված ամեն բան գիտե, այո։ Ով է Եսավն այսօր, այսօրվա Պաղեստինն է։ Եսավի անունը Աստվածաշնչում նաև Եդոմ անունն էր կրում, քարտեզ ունենք, եկեք նայենք, այստեղ նայեք, Եդոմ, սա Եսավն է, սա այսօրվա Պաղեստինն է, այո, Եդովմացիներ լսել եք, որ հրյաները միշտ պատերազմ են ունեցել, սա ու մինչև այսօր, ում հետ է պատերազմում հրյան, Գազայի, Պաղեստինի, այո, էսի ուրեմն Եսավի սերունդն է։ Աստվածաշունչը գլխի է գցում, որ բոլոր նրանք, ովքեր կկրեն իրենց ձեռքերին կամ կկրեն իրենց ճակատներին գազանի դրոշմը, անունը կամ թիվը, որը բոլորը մեկը, ասում են նրանք կունենան հաղորդագրություն իրենց վրա։ Ես ստրուկ եմ եւ պատկանում եմ գազանի համակարգին։ 666 նշանակում է գազան մեկը, որ ունի բազմություն եւ բազմությունը իր վրա ունի համարակալած թիվ եւ դրանք ստրուկներ են եւ իրանք պատկանում են սատանայի համակարգին։ Եկեք մի հատ ուրիշ բան տեսնենք։ Քանի անգամ եմ ասել, որ սատանան քափի անող է։ Նկատել եք, ինչ Աստծո ժողովուրդը ունի, ինքը պարտադիր դրա քափին է անելու։ Եթե Դավիթը աստղ ուներ, ապա Եսավի սերունդը ինքն էլ իր դրոշի վրա աստղ դրեց ուրիշ ձևի, բայց դրեց։ Այո, բայց դրեց, ինքը կոպի անող է, ինքը միշտ հետապնդել է, որ Աստծո ժողովրդի օրհնությունը վերցնի, եւ ինչ որ Աստծո ժողովրդին պատկանում է վերցնի։ Ուզում ասեմ, ինչ որ անում Աստծո ժողովուրդը, ինքը օրիգինալ, ինքը չի կարող օրիգինալ անի, որովհետեւ օրիգինալ ստեղծում է միայն Աստված։ Ինքը քափի անող է, այս աստղը վեկալը դրել է Իրանինի վրա, բայց չկա այդպես բանի փրկություն։ Այո, այո, ուզում եմ հայտնության ասացի, որ 13-ից մի հատ էլ համար պիտի կարդանք, սա լսիր, հայտնության 13-ի 15-ը, հայտնության 13-ի 15-ը, սա նայիր, և տրվեցավ նրան, որ հոգի տա գազանի պատկերին, այսինքն ժամանակը մոտենում է, որ Աստված թույլ է տալու, որ գազանին հոգի տան, այսինքն անցնի իր գործին, որ պատկերը խոսի և անի էլ, պատկերը խոսի, պատկերը գործի, անի էլ, որ նրանք, որ չերկրպագեն գազանին, որ ովքեր չերկրպագեն, կսպանվեն։ Ես հիմա մի հատ ամբողջությամբ կկարդամ, բայց այստեղ keyword կա պահած, ключевой բառ կա պահած, և տրվեցավ նրան, որ հոգի տա գազանի պատկերին, որ պատկերը խոսի, անի էլ, խոսի էլ, որ նրանք, որ չերկրպագեն նրան գազանի պատկերին, սպանվեն։ Գիտեք ես ամբողջ պատմությունը, որի անունն է Mark of the Beast, գազանի նշան, հետևյալում է։ Գիտեք որ նա keyword է ես համարի մեջ պահված։ Հարցը թվերի մեջ չի, ճակատին կխփեն, ձեռին կխփեն, հարցը երկրպագության մեջ է, որ պիտի ժողովուրդը երկրպագի։ Սա քեզ մի բան հիշեցնում է, ինչ որ մեկը, ինչ որ մի ժամանակ առաջ, երբ որ Հիսուսը անապատում 40 օր ծոմի աղոթքի մեջ էր, ով եկավ մոտեցավ իրան, սատանան, ինչ ասեց, ասեց արի, մի հատ տեղ եթանք, արի, տարավ Հիսուսին և կանգնացրեց մի բարձր տեղ և ասեց, նայիր Հիսուս, տեսնում ես այս ամեն ինչը, աշխարհը, բարիքները, թագավորություն, վայել, ինչ ասեց, ինձ երկրպագիր, այս ամենը կտամ քեզ։ Ամբողջ խնդիրը նրանումն է, գազանը բարկացած է, ինչու ես դու երկրպագում Աստծուն, ապա ոչ թե ինձ, որպեսզի քեզի բռնի ուժով, բերեմ ենթարկացնեմ ինձ երկրպագես, ես քեզի ստրուկ կդարձնեմ, քո վրա նշան կխփեմ, և դու հավիտյան կմնաս ստրուկ։ Եվ դու կերկրպագես ինձ, ողջ պատերազմը 666-ի թաքնված է երկրպագության մեջ, այո, ես մոտենում եմ իմ ավարտին։ Աստվածաշունչն ասում է, որ Դավթի աստղը փայլելու է,
Բայց այդ նույն Աստվածաշունչն ասում է, Եսավին նմանելու է։ Ես այնքան օրհնված եմ, որ ես այս մի ուրիշ համակարգի մարդ եմ դու։ Ուզում եմ ուրախությունից ծափահարես Աստծո։ Դե քեզ տեսնեմ։ Դու պատկանում ես Աստծո թագավորությանը։ Նրա թագավորության լույսը չի մարելու։ Բայց գրված է Գազանի համակարգի լույսը մարելույա։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Ինչ քաղաքականություն է պետք մեզ որդեգրել այս ժամանակների մեջ։ Մնա Աստծո տանը եւ դու կլինես տեղեկացված։ Երբ որ 2000 թվականի մարտին աշխարհը ներխուժեց COVID-19, եկեղեցին մնաց առանց պանիկայի, որովհետեւ եկեղեցին ինֆորմացիա ստացավ, թե սա ինչ է։ Եվ Աստծուն փառք մենք բոլորս անցկացրեցինք դա, այո, երբ գալիս են դժվար ժամանակներ, երբ գալիս են խնդիրներ, պատերազմական ժամանակներ, հակաքրիստոս եւ այլն 666, համաճարակ եւ այլն, ինչ անենք, վազիր եկեղեցի, որովհետեւ Աստված խոսում է իր տանը իր որդիների մեջ։ Մարդիկ հարցնում են, որտեղ է բնակվում Աստված, որտեղ, մի փնտրեք։ Նա բնակվում է իր որդիների համայնքում, ժողովքում, նա այսօր այստեղ է։ Նա այսօր այստեղ է։ Ամենալավ նորությունը, որ ուզում եմ ասեմ, գիտես ինչ է, ով ես դու, ինչ է քեզ սպասում, դու այն մեկն ես, որ Հիսուսի հետ կիսելու ես իր թագավորությունը։ Ամեն, հալելույա։ Ուզում եմ ոտքի կանգնես։ Ես հարց ունեմ տալու ամեն մեկին։ Եթե այսօրվա պատգամը քեզ ոչինչ չասեց, քեզ ոչ մի մտածելու առիթ չտվեց, ապա ուզում եմ նայեմ քեզ եւ ասեմ, ես այլևս քեզ ասելու բան չունեմ։ Եթե սա քեզ ոչինչ չտվեց, ես քեզ ասելու բան չունեմ, բայց սա պիտի քեզ հետեւյալը տա։ Կրկնում եմ ծառայության սկզբից ասած խոսքերս, որ եթե այսօր դու այստեղ ես, փառք Աստծուն քո համար, բայց քո ընտանիքի անդամներն այստեղ չեն։ Դու ոչ մի ձև չես կարողանում արթնանալ, հասկանալ մի կարևոր բարձ ճշմարտություն։ Եթե այսօր Հիսուսը գա, նրանք փրկություն չունեն։ Թողելու ես ասա քո բիզնես, գործ, տուն, տեղ, առևտուր, վայ մենք երեք ենք խալաձենիք հլցրել։ Երեք գնացինք Costco, սաղ Costco-ն սրբեցինք, տուն բերեցինք։ Հələ թող Հիսուսը չգա, մինչև Costco-ի ապրանքը չդատարկվի մեր տնից։ Նա ամեն քո չսպասած վաղտ է գալու։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք շատ հեշտությամբ կարդում ենք 10 կույսերի առակը, որտեղ հանդիմանում եւ ծաղրում ենք այն 5 կույսերին, որ քնած մնացին, փեսան եկավ, գնաց, յուղեր էլ չունեին, լապտերները հանգավ, քնով ընկան, բայց այն 5 կույսերը, լապտերները կրակով վառված էին, յուղը մեջն էր, ոսկլտում էր այդ լապտերները, մալաձեց, երբ որ փեսան եկավ, լսեցին փեսայի ձայնը եւ գնացին ու մտան փեսայի խաղաղության մեջ։ Քանիսներն են ձեզանից հավատում, թե որ 5-ի մեջ են իրանք։ Դե մենք մեծ կարծիք ունենք, որ մենք այն լավ 5-ի մեջ ենք։ Հիսուսն ասաց, եթե մեկը կարծում է, որ ինքը ուղիղ կանգնած է իր ոտերի վրա, թող իր կանգնած լինելու համար կասկածի։ Չգիտես վաղը քո հետ ինչ կլինի։ Չգիտես ինչպիսի փորձություն կարող է հարվածել քեզ։ Կկարողանաս կայուն մնալ քո դավանության եւ քո հավատքի մեջ, թե երբ որ նեղությունները քո դուրը ծեցի, առաջի բանը որ կանես, կուրանաս։ Երբ Հիսուսին խաչեցին եւ աշակերտները տեսան, որ Հիսուսը խաչված է, Պետրոսն ասեց, խաչեցին, տարան դրեցին գերեզմանը, Պետրոսը շրջվեց, Պետրոս 3.5 տարի քայլել ես նրա հետ, շրջվեց եւ ասաց մնացածներին, եկեք տուն եթանք, ձուկ բռնենք, Հիսուսը մեռավ։ Հանկարծ չմտածես, որ դու Պետրոսից ավելի լուսավորված ես, չմտածես, որ ավելի շատ բան գիտես, նա քայլել է, նա տեսել է Հիսուսին, դու ոչ, նա հաց եկել է Հիսուսի հետ, նա տեսել է Հիսուսի աչքերը, նա զգացել է Հիսուսի զգացմունքները, բայց Պետրոսն ասաց, եկեք եթանք ձուկ բռնենք, Հիսուսը մեռավ, գերեզման դրեցին։ Ուզում եմ, որ մի բան ասեմ, սա էլ լսի եւ աղոթենք։ Ուզում եմ, որ վերջին խոսքը։ Այո, սա նայր։ Սա գրել եմ այստեղ ոչ թե քեզ, ինձանից սկսած ցանկացած մեկի համար։ Արթնացիր, հավատացյալ մարդ, որպեսզի չնվաճվես թշնամու կողմից, արթնացիր։ Ես ուզում եմ, որ դու կողքինիդ ասես արթնացիր։ Ասա սիրելիս արթնացիր,
վտանգավոր ժամանակներ են արթնացիր, որ չնվաճվես, չվերցրվես թշնամու կողմից։ Պարզ է, արթնացիր հավատացյալ մարդ, որպեսզի չնվաճվես թշնամու կողմից։ Արթնացիր եւ ստուգիր, լապտերներդ յուղունեն իրենց ներսում։ Ամեն ինչ կարգին է, եթե այսօր տանուտերը վերադառնա Հիսուս անունով եւ կանչի պատրաստ ես գնալու, թե ասելու ես Տեր, ես էլ աշխարհի մեջ գործեր ունեմ, ձեռ չտաս։ Եթե անգամ պատրաստ ես, եթե անգամ քո սիրտը լցված է Աստծո սիրով, ապա ինչպես ես նայելու մյուս անդամներին, որոնք այդպես էլ չհասցրեցին ապաշխարեն, որովհետեւ դու երկար լռեցիր նրանց հաշվով։ Դու ասացի դե 1 2 ասացի 12 ասացի, լավ, էլ մի ասա, բայց մի ուրիշ բան արա, եղանակդ փոխի։ Գիտես ինչ արա, սկսիր աղոթելու աղաղակել։ Եթե ուրիշները նոր տարի են անելու, հիմա կասեք էլի սկսեց հարամել մեր տոները։ Եթե ուրիշները նոր տարի են անելու, կարող է քո կյանքում այս տարիային սեզոնն է, որ նոր տարի անելու փոխարեն պիտի ծնկի գաս, աղեկտուր լացես, աղեկտուր խնդրեց Աստծուն քո տան անդամների ամուսնու կնոջ երեխաների փրկության համար։ Կարող է մյուս տարի դուք հանգիստ նոր տարի անեք, ու դու այլևս չունենաս այդ խնդիրը, ում համար աղեկտուր այս տարի աղոթեցիր։ Ճանաչիր քո սեզոնը։ Ճանաչիր ինչ պիտի անես։ Հիմա դու կզբաղվես տոնական սեղաններով, վազենք, պնդուկ, պոպոկ, բուդը, էսի, էնի, պաստերմար եւ այլն։ Ատենց վազի աղոթքի հետևից։ Ատենց վազիր աղոթքով, ծոմերով, զոհերով գալ ընկնել ուղակի, փրվել Աստծո առաջ եւ մուրալ նրանից տանը անդամների համար փրկություն, որ վաղը նրանք չկոչվեն գազանի բազմություն, որովհետեւ եթե նրանք չփրկվեցին, նրանք ստիպված են երկրպագելու գազանին, կրելու իրանց վրա այդ դրոշը 666, որից ամբողջ աշխարհը, ազգեր ու ժողովուրդներ, ցեղեր ու լեզուներ դարեր շարունակ դողացել են։ Մոտեցանք ինչ-որ մի բանի շատ, այո, մոտեցանք, նա փորձում է իր աթոռը հաստատի այս երկրում, որտեղ դու ապրում ես, նա փորձում է այս երկիրը սարքի Ֆրանսիա, Անգլիա, մուսուլմանացած, որ էլ լեզու չունենան, եթե այսօր գալիս է մի կառավարության սմենա, ասում է, կարող եք երգել Merry Christmas, sense Էսի գնում են մեկն ասում են փորձ չանես երկես Քրիսմաս։ Մի օր էս խաղը ավարտվելու է ու ասելու են ոչ մի Քրիսմաս։ Պետք է չի որ երկես, որտեղ դու վերևում ես լինելու։ Բայց իմ ամբողջ խնդիրը հետևյալն է։ Կմտածես սրանից հետո տուն գնաս, ել քո մասին չմտածես տան անդամների։ Սեզոնդ ճանաչիր։ Մի վազիր ինչ որ անում աշխարհի մարդիկ։ Դու մի ամբողջ կյանք նոր տարի ես արել։ Այդ ինչ որ մի բան տվել է քեզ։ Քո կյանքում ինչ որ մի բան փոխել է։ Քեզ հարստացրել է, քեզ ճանաչում ու պատիվ ու կոչում է տվել, մի սեզոն վերցրու, ահա մոտենում է եկեղեցու տարեվերջյան ուխտագնացության աղոթքը եւ երրորդյա ծոմապահությունը, որի համար հայտարարությունը կլսեք։ Դե գնա, միացի, դե արթնացիր այդ առավոտ, նեղություն տուր քեզ, արթնացի առավոտ եւ ուխտագնացների հետ, որոնք տարիներ շարունակ մենք բարձրանում ենք սարերի վերևը, մխկտում, աղոթում, աղաղակում ենք Տիրոջը մեր երեխաների, մեր ընտանիքների համար, միացիր մեզ։ Մենք վերև ենք բարձրանում 45 րոպե եւ ավել քայլելով, ծոմով, աղոթքով եւ մեր ուխտի զոհերը մեր ձեռքերով։ Այսպես է պետք անել։ Հիսուսն ասեց, գիտեք, բավական է խոսել, սկսեք գործել, հավատքը առանց գործերի մեռած է։ Եկեք աղոթենք։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Շնորհակալ ենք Տեր այսօրվա համար, շնորհակալ ենք, որ հավաքվել եք քո տան մեջ, Տեր։ Շնորհակալ ենք, որ քո խոսքերը լսում ենք։ Օգնի մեզ, որ ավելի լավ հասկանանք քո խոսքերը, իմաստություն տուր մեզ, Տեր։